Արգելի գործ ընկերներ, սիրելի հայրենակիցներ, Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմական և ռազմական գործողությունները միանշանակ քաղաքակիրթ աշխարհի կողմից պետք է գնահատականների և զսպող գործողությունների արժանանան։ Այս օրերական, եթե առաջնահերթությունների բաժանենք, պետք է 3 հիմնարար սկզբունքներ առանձնացնեմ, որտեղ մենք լայնածավալ գործառույթներ պետք է իրականացնենք։ Առաջին հերթին ռազմական դիմադրության և դրանից բխող մնացած բոլոր գործողությունները ներքին միասնության և միջազգային հանրության մոտ կարծիք ձևավորելու և իրականությունը ներկայացնելու առումով։ Հստակ պետք է կարողանանք փաստերով ներկայացնել քաղաքակիրթ աշխարհին ինչպիսի գործողություններ են տեղի ունենում։ Որպես խորհրդարանականներ, ազգային ժողովի պատգամավորներ, անկախ քաղաքական հայացքներից, անկախ խմբակցության պատկանելություններից, մենք արդեն իսկ գրություններ ուղարկել ենք մեր գործընկերներին բարեկամական խմբերի շրջանակներում, խորհրդարանական կազմակերպությունների միջխորհրդարանական վերահսկողների մակարդակով և հեռախոսազրույցներ ենք ունեցել և արդեն իսկ հասկանում ենք, որ շուտով կհնչեն նաև պատասխանները, բայց զսպող քայլերի համար անհամեմատ ավելի մեծ ջանքեր են պետք գործադրել։ Թուրքիայի միասնական Ադրբեջանի հետ սանձազերծած այս լայնամասշտաբ սադրիչ գործողությունները որպես փաստ պետք է միջազգային հանրությունն էլ իմանա, որ դեռևս պատերազմը րոպեներ մեկնարկելու պարագայում արդեն իսկ թուրքական հաբեր հեռուստաընկերությունով լրագրողները ներկայացնում էին միջազգային հանրությանը, որ հայկական կողմը պատերազմ է սանձազերծել։ Սրանք փաստեր են կոնկրետ, որոնք որ պետք է մենք ներկայացնենք հանրությանը։ Այո, եկել է ժամանակը, որ մենք փողոքնության գործողություններ իրականացնենք։ Դա կլինի ռազմաքաղաքական դաշինքի սկզբնական փուլում, հետագայում նաև վստահանրաժեշտության, այո, Արցախի դեֆակտո հանրապետության ճանաչման իր բոլոր ելևէջներով և պատասխանատվությունից բխելով։ Սիրելի հայրենակիցներ, մեր թիմի ղեկավարի գլխավորությամբ մենք մշտապես կարևորել ենք պետականության անսասանությունը, մեր ժողովրդի բարեկեցությունը, զինծառայողների հոգու անկոտրում լինելը և այսօրեական էլ պատրաստ ենք դա գործով ապացուցելու։ Հայաստան, Արցախ, Սփյուռք պետք է լինենք առավել քան միասնական, պետք է գործենք կազմակերպված, որպեսզի տոնենք մշտական արդեն իսկ մեր ժողովրդի կողմից որդեգրած հաղթանակները։ Այո, հաղթելու ենք։